Եթե մեկը կամենում է իմ ետևից գալ, թող ուրանա իր անձը եւ վերցնի մշտապես իր խաչը եւ գա իմ ետևից, որովհետեւ ով կամենա իր անձը փրկել, այն պիտի կորցնի, իսկ ով իր անձը ինձ համար կորցնի, այն կփրկի։ Շատ խոր եւ ժամանակակից մարդուն մանավանդ մեր հանրությանը անհասկանալի պատգամ ասա, որովհետև նախ առաջին հերթին ժամանակակից կյանքը փրկության, անմահության, հավիտենականության, իրականությանը ուզումա չհավատալ, հավատումա իր անմահությանը ինչ-որ ձևով, իր ներքին ենթագիտակցական ընկալումներով, բայց չի ուզում հավատալ իր մահվանը եւ այդ ճանապարով անմահության հասնելուն, այլ այնպիսի ձևակերպում ունի իր մտքի մեջ, որ այս կյանքում ինքը հավերժանալու է, հավիտենականանալու է, մինչև որ կբախվի այն իրականությանը, որ իրեն կկոչի այս աշխարից մեկնելու։